Շատ վտանգավոր են այն նոր մտքերը, որ Ռուսաստանից հնչում են, որ պետք է նոր պայմանագիր ստեղծվի։ Պայմանը ստորագրվի։ Զինադադարի պայմանագիրը ստորագրվել է, որևէ խնդիր մենք դրա հետ չունենք։ Եթե առաջարկ է արվում Ադրբեջան-Լեռնային Ղարաբաղ նոր պայմանագրի, ես դրան կողմ եմ, բայց Հայաստանը այստեղ որևէ անելիք չունի։ Այսինքն նոր պայմանագրի կարիք չկա, պետք է 94-ի զինադադարի պայմանագրին վերադառնալ։ Անշուշտ, եւ 94-ի զինադադարի պայմանագիրը դա լուրջ քննարկումների, բանակցությունների, զիջումների արդյունք է, եւ կողմերը հասկացել էին, որ պետք է առաջնորդվեն պայմանագրի ոգով եւ տեքստով։ Ցավոք սրտի Ադրբեջանը շարունակում է խախտել պայմանագիրը, պետք է ստիպել Ադրբեջանին չխախտել պայմանագիրը, ընդամենը նոր պայմանագրի կարիք չկա։ Ռազմական խնդիրն էլ այսօրվա 94-ով արձանագրված ԱՄՆ-ի վերադառնալը, շարժմանը այսօրն է հայտնեց։ Ինչպես ռազմիդաշտում մեր խնդիրը հրադադարի ժամանակ ֆիքսված կազմանալի Ադրբեջանի խնդիրն է, գետ 1 քառակուսի մետր գրավել եւ իր ժողովրդին ասել, որ մենք տեսեք կարողացանք բան։ Հայաստանի խնդիրն է թույլ չտալ, եւ եթե պետք լինի, եւ դա բխի ռազմական գործողությունների դրամաբանությունից, գուցե ավելի ամրապնդել եւ խորացնել մեր դիրքերը։ Հայաստանը այս պահին Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը տալիք չունի որևէ մեկին, պետք է պահպանի այն դիրքերը, որը պահպանել է 94 թվականից սկսած։ Պան Արզմանյան, եւ ծանր զին տեխնիկա կիրառվեց, մերջի մասին է խոսքը, արդեն պաշտոնապես դա հաստատվել է, ձեր գնահատականն է, այսինքն սա լիարժեք պատերազմի։ Արդեն շատ քիչ է տարբերվում լիարժեք պատերազմից, բայց սա նոր գնահատականի կարիք չկա։ Մենք սա ես 2-3 տարի այս մասին խոսում եմ, երբ մեր ստրատեգիական բարեկամը վաճառում էր Սմերչը, մենք ասում ենք, որ դա պատից կախած հրացան է, ինչ որ պահի կրակելու է։ Սմերչը ոչ էին տանում, որ նավթ տեղափոխեն, Սմերչը տանում էին, որ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի վրա կրակեն, եւ դա եթե մեկը չէր հասկանում, հիմա երևի թե հասկանում է, իրենք տվել են, իրենք հետ ու զբաղվեն եւ կոչանեն, որ այդ ահավոր զենքը չկիրառվի խաղաղ բնակիչների դեմ։ Կարևորքի արձագանքը ոնց է դիտարկում, դրանք էլ են երկուսը կոչերան։ Ես իմ կյանքում շատ կոնֆլիկտներ եմ ուսումնասիրել, նաեւ գնացեք արաբա-իսրայելական եւ այլն, ես չեմ հիշում եւ գետ մեկ դեպք, որ միջազգային հանրությունը կողմերից մեկին դատապարտի եւ կողմերից մեկի տեսակետը պաշտպանի, դա կլիներ աբսուրդ։ Հնացք որ ամեն երկիր իր շահով է առաջնարկում, իր աշխարհակահաղական նպատակներն է հետապնդում, իսկ միջնորդների պարագայում դա նորմ է միջազգային, որ կողմերին որևէ մեկին, որ կարողանան շարունակել աշխատել երկու կողմերի հետ էլ։ Եթե միջնորդները հայտարեն, որ Ադրբեջանը խախտում է, բանը էլ ի՞նչ միջնորդություն, այլևս պետք է տեղափոխվեն Հայաստան եւ այստեղից դատապարտեն Ադրբեջանի գործողությունը։ Հասկանանք, որ կա ինչ-որ դրամաբանություն, կան կանոններ, որոնցով առաջնորդվում է միջազգային հանրությունը։ Այդ բաներում էլ այնպես չի, որ կողմերին կոչ են արվում, կողմերին հիմնականում միջազգային հանրությունը կոչ է անում դադարեցնել բռնությունները։ Ում է կոչանում, ինչպես է կոչանում, դա արդեն տողերի արանքում պետք է կարդացվի։ Դիվանագիտության գործը հենց դա է, որ ամեն ինչ ձև ու սպիտակով չի ասվում եւ ամեն ինչ հենց պրիմիտիվ ձևակերպումներ չի գտնում։ Չեմ կարծում երկար տևի, որովհետև Ադրբեջանը ի վերջո եթե գիտակցի, որ չի կարողանում իր արջև դրված խնդիրները տակտիկական լուծել, պետք է գիտակցի, որ ոչ միայն Հայաստանի զինված ուժերին է, Լեռնային Ղարաբաղի զինված ուժերին է հյուծում, բայց նաև ինքն է դժգոհություն առաջացնում անհամաչափ զոհեր տալով, որովհետև այս պարագայում Ադրբեջանի զոհերը շատ անգամ գերազանցում են հայկական կողմի զոհերին, եւ դա գաղտնի պահելը գուցե եւ ինչ որը հնարավոր է, բայց այլևս կարծում եմ գնալով ավելի դժվար է լինելու, այնպես որ ես լիահույս եմ, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը կպարտադրի Ադրբեջանին վերադառնալ խաղաղության եւ մտածել այլ ձևերի մասին բանակցային գործընթացում։